Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Մեկ այլ խնդիր, որ մեքենայական ուսուցումը կարող է առաջացնել մեր հասարակության համար, որի մասին նույնպես կուզեի խոսել, դա կապված է մարդկանց վրա ազդեցություն գործելու, մարդկանց շեղելու կամ մանիպուլացնելու տեխնոլոգիաների հետ։ Այսինքն արդեն քաղաքական հարթակի մեջ։ Օրինակ քաղաքականության մեջ, հա, նաև օրինակ մարքեթինգում որևէ ապրանք վաճառելու համար, բայց նաև քաղաքականության մեջ։ Սա արտահայտվում է երկու կողմից, հա, երկու ասպեկտով։ Մեկը դա այն է, որ մեր մասին հավաքվում է շատ մեծ ծավալի ինֆորմացիա սոցիալական ցանցերում եւ մեր սմարթֆոն արտադրող ընկերությունների բազաներում, հա, օրինակ եթե մենք օգտագործում ենք Android հեռախոս, ապա Google-ում մեր մասին կա շատ մեծ ծավալի հետաքրքիր ինֆորմացիա, որը մեխանիկական ուսուցման միջոցով կարելի է կապել մեր հնարավոր գործողությունների հետ։ Օրինակ, երբ որ Google-ը կամ Facebook-ը մեզ որևէ գովազդ են ցույց տալիս, իրենց ալգորիթմները մեխանիկական ուսուցման միջոցով սովորում են, թե որ մարդը որ գովազդին ավելի հետաքրքրությամբ կսեղմի, հա, կլիկ կանի։ Այսինքն, ինչի՞ են վերջերս հաճախ սխմում գովազդները։ Ու այդտեղ դրա վրա աշխատում են շատ մեծ թվով մեխանիկական ուսուցման մասնագետներ, այդ մասին դեռ շատ չի խոսվում, բայց հիմնական ինտելեկտուալ ներուժը այսօր աշխատում է գովազդների վրա սեղմելու վրա։ Այսինքն, այդ ընկերություններում հաջողվում է ստանալ օգտատերերի, այսպես ասած, պրոֆիլներ, հա, ինչ որ Facebook-ի պատին կհայտնվեն վիդեոներ, որտեղ ինչ որ նոր փորձագետներ մեզ համար անծանոթ կարտասանեն ինչ որ տեքստեր, որոնք սպասարկում են ինչ որ քաղաքական շահեր, ու դա շատ իրական տեսք ունենա, հա։ Այս տեխնոլոգիաները, կարծում եմ, մենք կտեսնենք առաջիկա տարիներին։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։